Az genç ruhu hargeli nakaga, hargeli puk nakaganer, hargeli vadgamavurner. Hayastan Hanrapetության 2015 թվականի պետական բյուջեի նախագծի հիմքում դրվել են ազգային ժողովի հավանության արժանացած կառավարության, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից ընդունված 2015-17 թվականների պետական միջնաժամկետ ծախսերի ծրագրերի դրույթները։ Արդեն իսկ ազգային ժողովի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում առիթ եմ ունեցել նշելու, որ թե ձեր կողմից հաստատված կառավարության ծրագիրը, թե պետական բյուջեի 2015 թվականի նախագիծը առաջին հերթին իրատեսական են։ Ըստ ներկայացած հաշվարկների, անկախ ներքին և արտաքին տարաբնույթ տնտեսական զարգացումներից ստանձնած պարտավորությունները պետք է իրականացվեն։ 2015 թվականի պետական բյուջեն ունի հստակ սոցիալական ուղղվածություն, ինչի մասին վկայում է այն հանգամանքը, որ բյուջետային ծախսերի ամբողջ ծավալի շուրջ կեսը կազմում են սոցիալական, կրթական, մշակութային և առողջապահական բնագավառների ծախսերը։ Պաշտպանության մակարդակի ծախսերը նախատեսված պաշտպանության, հասարակական կարգի պահպանության և ազգային անվտանգության ապահովման համար։ 2015 թվականին ևս շարունակելու են ցուցաբերել ֆինանսական աջակցություն Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը։ Միևնույն ժամանակ բոլոր ոլորտներում ուղղորդվելու ենք հավասար պայմանների ստեղծման և հասարակության ակաճալուր լինելու մեր կարգախոսով։ Մենք նախաձեռնել ենք բազմաթիվ միջոցառումներ, որոնք նպատակաուղված են էյապես բարելավելու գործարար միջավայրը, ամրապնդելու պետության նկատմամբ գործարարների վստահությունը։ Սակայն դրանցից բոլորը չէ, որ իրենց անմիջական արտացոլումն են գտել 2015 թվականի բյուջեում։ Այնուամենայնիվ, այս կառավարության կողմից առաջին անգամ ներկայացվող տարեկան բյուջեում կարելի է արդեն տեսնել նոր քաղաքականության շեշտադրումների սկիզբը։ Մենք նայում ենք խնդիրներին ոչ թե առօրեական շահերի, այլ տնտեսության հեռանկարի տեսակետից և հնարավորինս զգտել ենք երկարաժամկետ օգուտները գերադասել անմիջական եկամուտների կայթակղությունից։ Օրինակ, ավելացած արժեքի հարկի մասին օրենքում փոփոխությունների նախագիծը, որի իմաստը պետության և տնտեսվարողի համար միևնույն պայմանների կիրառումն է, անկախ հսկայական ծախսից մենք իրականացնելու ենք։ Իրատես լինելով դա կարող ենք իրականացնել միայն փուլ առ փուլ, բյուջեի վրա ծախսերի հսկայական բեռը բաժանելով 3 տարվա մեջ և նախապատվությունը տալով փոքր բիզնեսին։ Ակտիվորեն շարունակել ենք տեղական բարեփոխումները։ Ես բազմիցս հնչեցրել եմ իմ մոտեցումը, որքան քիչ ստուգող, այնքան լավ, որքան կառնակարգված և թափանցիկ լինեն ստուգումները, այնքան լավ, որքան ստուգումների քանակի վրա լինեն սահմանափակումներ, այնքան լավ։ Սա 2015 թվականի բյուջեում արտացոլելը ևս դժվար է, բայց ազգային ժողով ներկայացված օրենքների նախագծերից, կառավարության և վարչապետի որոշումներից կարելի է համապատասխան դատողություններ անել մեր քաղաքականության ուղղվածության մասին։ Ինչպես և ես կանխատեսում էի, բյուջեի քննարկման ժամանակ առաջարկված փոփոխությունները ծախսերի զգալի ավելացում են ենթադրում։ Ես շնորհակալ եմ պատգամավորներին, որ հարգեցին իմ խնդրանքը և Հայաստանի տարիներով կուտակված խնդիրները միանգամից լուծող ծախսերի մակարդակ չառաջարկեցին։ Անգամ այս պարագայում արված գումարային առաջարկությունները 164 միլիարդ դրամի չափ էին, բացառիկ դեպքերում միայն եկամտի աղբյուրներ նշելով։ Բնականաբար, մենք ուշադրությամբ քննարկել ենք բոլոր առաջարկները և անգամ եթե չենք կարողացել ֆինանսական լուծումներ տալ, ապա տվել ենք մանրամասն պարզաբանումներ։ Բաց ենք եղել փոփոխությունների ոչ միայն ֆինանսական հատկացումների, այլև քաղաքականության տրամաբանության առումով։ Օրինակ, անաշխատունակության նպաստների դեպքում միջազգային փորձից բխող առաջարկների հանրային լայն, այդ թվում ձեզ քննարկումներից հետո մենք ընդունեցինք որոշումներ, որոնք թե սահմանափակում են անարդարությունների հնարավորությունները, թե անհրաժեշտ պաշտպանություն ապահովում մեր քաղաքացիների համար։ Ազգային ժողովում տեղի ունեցած քննարկումների արդյունքում մենք թե ավելացրել ենք եկամուտները, թե կրճատել ծախսերը և թե ընդունել կրճատված ծախսերի կրկնակի չափով 13.5 միլիարդ դրամի նոր ծախսային ծրագրեր։ Լինելով շարունակական և իններտ փաստաթուղթ, պետական բյուջեն չի կարող միանգամից զգալորեն փոխվել։ Այն պետք է պարունակի և նախանշի փոփոխություններ, սակայն, ինչպես նշել է իմ նախորդ ելույթում, առանց իրականության այդ կապը կորցնելու։ Կարծում եմ, որ մեր ներկայացրած վերջնական նախագծում դուք տեսել եք փոփոխությունների մեր ձգտումը։ Հուսով եմ, որ առողջ քննարկումները և բանավեճի իմ կոչը այսուտև ևս իր դրական արձագանքը կգտնի։
Ուզում եմ ավելի մանրամասն անդրադառնալ այս թեմային ավելի լայն քաղաքական մշակույթի համատեքստում։ Ես բազմակարծության ջատագով եմ, բաց անկեղծ քննարկումների կողմնակից եւ համոզված եմ, որ բոլորս նույն գործ ենք անում մեր երկրում, ուղղակի անում ենք դա տարբեր հարթություններում։ Սակայն կա հիմնականը երկրորդականից տարբերելու հրամայականը։ Բազմակարծությունը չպետք է ֆետիշացնել, քննադատությունը չպետք է լինի ինքնանպատակ։ Միջազգային տնտեսական զարգացումները տարաբնույթ են։ Բազմաշերտ անորոշությունների աշճանը բարձր է, քան երբևէ։ Մեր կարիքները բազմաթիվ են, միջոցները սուղ։ Համախմբան խնդիրն ավելի քան պահանջված է։ Տարիներով ձևավորված կնճռոտ խնդիրները մեկ անկնթարթում չենք լուծելու։ Դրանք լուծելու ենք քայլ այլ քայլ, համախմբված ջանքերով։ Ազգովի պետք է հասնենք ներքին միության եւ ամրության, արտաքին աշխարհի մարտահրավերին դիմակայելու եւ ազգային միասնականությունը որպես հաղթության երաշխիք ունենալու համար։ Ես հստակ գիտեմ իմ անելիքները եւ անշողորեն դրանք իրագործելու եմ։ Մենք գիտենք ինչ ենք անելու եւ ինչու, եւ մանր ինտրիգներն ու օթացունց քննադատությունները մեզ չեն շեղելու։ Չենք տարվելու աճից ու ձախից փչող հովերով, կամա թե ակամա օտարի ջրաղացին ջուր լցնող մտայնություններով։ Միևնույն ժամանակ մենք հարացած չենք եւ ունակ ենք լսելու։ Գիտենք, որ կան երկրի համար անհրաժեշտ խնդիրներ, որոնք լուսման կարիք ունեն եւ չունեն պարզ պատասխաններ։ Մենք դա իրականացնելու համար համագործակցելու կամք ունենք։ Խնդիրների լուսման հրամայականը մեզ համար կարևոր է քաղաքական կոնյուկտուրայից։ Մենք պատրաստական ենք երկխոսելու։ Երկխոսության պատրաստականությունը միևնույն ժամանակ չի նշանակում երկխոսություն հանուն երկխոսության, չի նշանակում հանդուրժողականության իմիտացիա, չի նշանակում կապիտուլացիա։ Երկխոսությունը նշանակում է երկխոսություն, ազնիվ, անկեղծ։ Երբ բերում են փոխադարձ փարստակներ, անկեղծորեն քննարկում են դրանց հնարավոր հետևանքները եւ ազնվորեն ընդունվում առավել ծանրակշիռները։ Չի կարող, օրինակ, միջազգային պրակտիկայում մերժված գաղափարը ընդդիմության պահանջով դառնալ իրականություն։ Սակայն այն երևույթը, որն ուղղելու համար ընդդիմությունը առաջարկել է այդ գաղափարը, կարող է եւ պետք է քննարկվի եւ շտկվի։ Կարևորն ազնիվ ու անկեղծ քննարկումն է։ Ցավոք, երկխոսության մեր ջանքերը միշտ չէ, որ հաջողությամբ են պսակվում։ Կոչ եմ անում գործնական քայլերով օգտակար արդյունքների հասնելու, մեր քայլերի հետևում ենթատեքստ չփնտրել, այլ համագործակցել հանուն երկրի բարօրության, հանուն մեր քաղաքացիների համար հստակ եւ շոշափելի արդյունքների։ Մեր գերակայությունը մեր քաղաքացին է, իր հոգսերն ու խնդիրները թեթևացնելու հրամայականով։ Մեր նպատակները հստակ են, հաստատակամությունը աներ։ Համագործակցության դուռը բաց է։ Շնորհակալ եմ։